Հարիլույս սիրելիներ, այսօր գիրագի 19 հուլիս 2015-ի առավոտյան դերունական աղոտկով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյագրոնական ծրագիրը։ Ընդրենք գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվող հոգևոր հովիվներեն արժանապատիվ վերարդակ քահանա Դեմիրճյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Սիրելի հավատացյալներ, այսօր Քրիստոսի բայձարագերբության եւ Վարդավարի հաջորդող առաջին գիրագին է։ Այսօրվա ընթերցված աստվածաշնչական հատվածը առնված է Մատթեոս ավետարանի 18-րդ գլխու 12-14 համարներեն, ուր գործված ոչխարը փնտրելու եւ գտնելու արագով Քրիստոս հստակ կերպով կներգայացնե նույնինքն գործված մարդը մեղքի մեջ թավալով հավատքե բարբված եւ աստուծմե հերացած մեղավորը ու գսե. Ինչ կգարձեք, եթե մարդը իր 100 ոչխարների մեկը գործընցնե, Չիցիկեր 99 ոչխարները լեռան վրա եւ չեր թարփնդրելու գործված ոչխարը։ Այո, գերտա եւ երբ բադահի որ գտնես այն, վստահ եղեք, որ ավելի գուրախանա այդ ոչխարին համար, քան թե 99 ոչխարներուն համար, որոնք գործված չեն։ Մարդ առարածի փրկության համար Հիսուս իր արակելության ընթացքին հաջախ արակներ գបត្តិմեր Եվ արակներուն մեջ են նմանություններ գտնել փնության մեկ նյութին, փույսին, էյագին եւ մարդու միջև։ Օրինակ, երբ հավատքի մասին խոսեր, հավատքի բարբված մարդը ամբողջ թզենին նմանցներ։ Երբ որոմի եւ փուշերու մեջ աջող ծորենահադիկին մասին խոսեր, որոմն ու փուշը հավատացյալին հավատքի ցանկը արգելագող Խանքարող ընկերային շրջապատին կնմանցներ։ Եվ կամ մանանեխի հադիգը, ծորինի հադիգը, որոնք հագարակ իրենց փոքրության ու շատ կմեծնան, կամ բազմաթիվ հադիկներ կուտան, հավատացյալին հավատքի առողջ աճուին գակնարգեր։ Մելամաղցոտ նայվածքով հլու հնազանդ ոչխարը օրինակ կբերեր անմեղության եւ հավատարմության։ Այսպիսի օրինակներով Հիսուս գուզեր ցույց տալ մարդուն փոքրությունը, ոչնչությունը իբրե մեղավոր եւ գործված, ու մեծությունը, բդղապետությունը, անմեղությունը որպես փրկված։ Գյանքի մեջ մոլորած մեղավոր մարդը ընդհանրապես գխուսապի ճշմարիտին եւ մեղքի մասի խորհել է։ Գխուսապի ճշմարիտ գյանքին եւ մահվան մասին մտածել է։ Եվ գխուսապի թրախտի եւ թժողքի մասին պատկերացում ունենալ է, թե ինչու, որովհետեւ
այս բոլորն ալ արկել կհանդիսանան իր հաջոյամոլ ցանգալից եւ ամբարու գյանքին։ Մեղավորը չուզեր հավատալ ճշմարիտ աստրոքոյության։ Անոր համար գյանքը երկրայինն է միայն։ Մահը վերջ եւ ոչնչացում։ Իսկ թրախտն ու թժողքը երևակայածին մտածումներ։ Եվ այսպեսի եզրակացություններով անգպանա իր առջև աշխարհի գյանքի, մեղքի, թժողքի լայն թռները որոնելու համար իր դիրքերուն քոհացում դվող մեղսալից հաճույքները, որոնց վախճանը եւ վարձկը հավիտենական մահն է։ Գյանքը լեցուն է ջրջիմություններով, փոքրություններով, գեղդով, բարոյական եւ հոգեկան չքավորությամբ։ Եվ մեր ժամանակին կարևոր մեկ մասը անոնցմով կրաված է։ Միթե գարժի անցավոր եւ անիմաստ փաներու գաբել մեր անցը սիրելներ։ Հիսուս աշխարհ եկավ եւ մարդացավ, որպեսի ամիջական օրեն ինք հաղորդե, խոսի եւ ասե, որ երկրային այս գյանքը շուկն է հավիտենական գյանքին։ Աստված մեզ չստեղծեց, որպեսի ոչնչանանք, այլ այս գյանքով, իմաստությամբ, հավատքով եւ Աստված մերսությամբ ապահով ենք թրախտային երանական եւ երկնային գյանքը։ Հիսուս Զաքյոս մայրցավորին այցելեց։ Զաքյոսի ուրախություն անսահման դարձավ։ Ան խոստացավ գդարած ամեն տեսակի անիրավություններուն համար քարաբադիկ հադուցանել։ Հիսուս դեսնելով անոր զղջումն ու դարձիկալը ասավ. «Այսօր փրկություն եղավ այս տան»։ Գործված ոչխար մտարցի եկավ եւ փրկվեցավ։ Ոչ միայն Զաքյոս, այլ նաեւ իր ընտանիքին փրկություն եղավ։ Քրիստոս ինքը վստահեցնե գահավաստիացնե մեզի սելով մարդու որդին եկավ գործվածը փնդրելու եւ փրկելու։ Սիրելիներ, Աստված մեզ լավ գճանչնա։ Գիտե մեր դգար փնությունը։ Մեղանչելու հագամետ ըլլալը։ Սակայն միաժամանակ շատ լավ գիտե նաեւ, որ մեզի շնորհած եւ բարգեված միտքը, ուղեղը, իմացական կարողությունը, խելքը մեզ գրնա առաջնորդել թեպի Փարիին, լավին ու ճշմարիտի փնդրդուքին, առաջնորդել թեպի զղջում, մեղքերի խոստովանություն, աբաշխարություն եւ փրկություն։ Քրիստոսի եկեղեցին այսօր այն հոգևոր հաստատությունն է, որ 99 չգործված ոչխարներու օրինակով հավատացյալներու հավաքավայր է։ Դիրոջ ներգայությունը վայելելու, դիրոջ հետ խոսելու, հաղորդակցելու եւ իր մարմնով եւ արյամբ հաղորդվելու սրբավայրն է։ Մոդենանք դիրոջ հոդին եւ դերը իր խաղաղ արոդավայրը բիրի առաջնորդե մեզ, ու մենք բանի մգարոտ բիրի չունենանք, ինչպես կսես Սամոսակիրը։ Դիրոջ հանցնվիլը իր հովությունը վայելելը ապահովություն է հավատացյալին, թե այս երկրի վրա եւ թե հավիտենականության մեջ։ Ապահովագրական ընկերությունը ծանոցում կհրադարագե օրաթերթի մեջ ասելով. «Արդյոք վստահ ես, որ այս երեկո դու պիտի հասնես եւ ընտանիքիդ հետ պիտի ընտրես»։ Ասել գուզեթե գրնալալ այսօր մեռնիս։ Անշուշտ այսպիսի ծանոցում վաճառականական միտում ուներ։ Սակայն եւ այնպես մեզի նաեւ կհիշեցնե հոգեվոր պատրաստության մասին, որ երբ բադահի որ մեռնին, որ անխուսափելի է այսօր կամ հարաճիգային, մեր ապակավայրը ապահոված ենք դիրոջ մոտ, որպես հավատարիմ ոչխար, դիրոջ հոդին մաս պիտի կազմենք, թե մոլորյալ ոչխարի պես հերու պիտի մնանք Քրիստոսի հոդեն, Աստծո ներկայութենեն, երկնային արքայութենեն։ Աղոթենք սերներ առաստված, որ անսայտակ բահե մեր հոգևոր երթը, գյանքի ուղևորությունը։ Ատնություն շնորհե մեր սրդերուն, որ չարաչնորդվինք չարեն, այլ գադարենք դիրոջ փարի գամքը, հերու մնալով մեղկեն։ Մնանք հավատարիմ մեր հավատքի զորակլուխին, հոգևոր հովիվին, մեր սիրելի Աստծուն, Որդին եւ Սուրբ Հոգին։ Amen.
Oh!
Սրբոգուսի մանի ալբով և բոպանումը գրչի, Ստեպանոսի նախապը գայն և ամենայն սրբոց, Եվի թիշադար, Եվ բադարան սավաճը։
Աբեդիտ ամեն այն այոց մեծի դանան գիլիգյո դյարն դյարն առամասր հասարգույն աթորիքոցի Եվ իջանիս այջան առաշնոր դյարն մուշեր ասր մազան Հաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանի գործունեությունը։ Թեմիս Պարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարդիրոսյան շաբաթա ազգիսպին Լիբանան մեկնեցավ, ուր այս շաբաթա վերջին մասնագից է ցեղասպանության 100-ամյակին նվիրված Սրբալույս Միրոնի օրհնության արարողության։ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոս 3 շաբաթ 18 հուլիսի 3-օյան Պիկվայայի Սուրբ Աստվածածին վանքի շրջապագին մեջ նահատակած հուշարձանին առջև գադարեց Միրոնօրդնեքի պատմական արարողությունը իբրև աղոթագից ունենալով մեր եկեղեցվո նվիրաբերական աթոռներու ներկայացուցիչները, թեմակալ առաջնորդներ եւ միապանության անդամներ։ Միրոնօրդնեքի արարողությունը դեղի գունենա ցեղասպանության 100-ամյակին առիթով։ Վեհապար հայրաբեդին հովանավորությամբ տեղի ունեցան ոգեգոչական այլ ծերնարգներ եւ իրակորձումներ։ Այսպես 3 շաբաթ 18 հուլիսի առավոտուն Ջիբեյլի մեջ տեղի ունեցավ թրջնոց փույնի որբերու թանգարանին բացումը։ Արամ Բեզիկյան թանգարանը ոգեգոչե ցեղասպանության զոհերուն եւ վերաբրող որբերուն հիշադակը։ Այսօր Գիրագի արավոդուն Վեհապար Հայրաբեդին հանդիսաբերությամբ Սուրբ Պատարագ մատուցվեցավ Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մարտաճարին մեջ հնդածս Սուրբ Պատարագի Նորին Սուրբ Օձությունը չորրորդնեք գադարեց նոր օրհնված Միրոնով։ Այնուհետև Մարտաճարի շրջապագին մեջ կանգնած նահատակած հուշարձան մադուրին արչև դեղի ունեցավ միջ եկեղեցական արարողություն նախակահությամբ Վեհապար Հայրաբեդին եւ մասնակցությամբ քրիստոնեական դարբեր եկեղեցներու հոգեվորականներու։ Այսօր Գիրագի Երեգոյան Բիկվայայի մեջ տեղի ունենա մշակութային ծերնարգմը վեր առնելու համար նահատակներու մշակութային ժառանգությունը։ Երաժշտական հայդակիրը կներկայացնե Բեյրութի Սիմֆոնիկ նվագախումբը ղեկավարությամբ երիտասարդ խմբավար Հարութ Ֆազլյանի։ Երկերով կմասնակցին մենագադարներ Հասմիկ Բաբյան Վիեննայեն եւ Փարսեղ Թումանյան Հայաստանեն։ Լիբանան ուխտակնացության առաջնորդ սրբազանին կընկերանան ազգային վարչության անդամները, բարերարները եւ ազգայինները գազմված պատվիրակությունը եւ ուխտավորներ։ Հարաճիգա Գիրագի 26 հուլիսին առաջնորդ սրբազանը պիտի հանդիսաբեդե Մոնտեբելոյի Սուրբ Խաչմարտաճարի Սուրբ Պատարագին եւ պիտի փոխանցե իր պատգամը։ Սուրբ Պատարագի ավարտին նախակահությամբ առաջնորդ սրբազանին հոգեանքստյան պաշտոն պիտի կատարվի հոգելույս Սմբատ Արքեպիսկոպոս Լափաջյանի վախճանման 5-րդ տարելիցին առիթով։ Գիրագի 12 հուլիսի կեսօրին Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո շրջապագին մեջ տեղի ունեցավ համահայկական 6-րդ խաղերու ճահի հրավարության խորհրդանշական արարողությունը։ Խաղերը տեղի պիտի ունենան 2-ին 13 օգոստոսին Հայաստանի մեջ։ Արարողության ներկային Հայաստանի հյուպատոսության Գլենդելի քաղաքապետական խորհրդի Հոմենտմենի Հոպենտմենի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարծության անդամներ ու ազգային երեսփոխաններ եւ ներկայացական այլ թեմքեր։ Ինչպես ծանոթ է, ճահի հրավարության արարողությունը դեղի ունեցած էր նաև Գիրագի 28 հունիսին Անտիլիասի Մարտաճարի գողքին կանգնած նահատակած մադուր հուշագոթողի արչև
Ցերամբ Սուրբ Աթորույս Քահագալ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Գաթողիկոսին ներկայությամբ հայերենի եւ լիբանանի հայության մարզական ներկայացուցիչներու 12 հուլիսի արարողությունը դեղի ունեցավ Սուրբ Աստվածածին եկեղեցվո գողքին կանգնած նահատակած հուշարձան խաչքարին առջև Ցերամ թեմիս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարդիրոսյանի Դերունական աղոթքենի հետ առաջնորդ Սրբազանը հադուկ օրտնությամբ վարեց ճահը եւ հանցնեց այն մարզի գուհին, որ արարողության ավարտին զայն բարձր բռնած գլենդելի փողոցներեն հասցուց Հայաստանի հյուբադոսարանը։ Ճահը վարելը հետ խոսք առնելով առաջնորդ Սրբազանը նշեց, որ այս արարողությունը գզուկաթիբի Քրիստոսի այլագերբության դոնին Իսկ վարդավարը մեր հինավուրց ու դոհմիկ դոներեն է, որ յուրահատուկ մթնոլորտ կստեղծե մեր ժողովրդի գյանքին մեջ։ Ան ողջունեց համահայկական խաղերու գազմագերբիչներն ու զանոնք հովանավորող հայրենի իշխանությունները, մասնագից մարզիկները։ Առաջնորդ Սրբազանը շեշտեց, որ հարաճիգա խաղերը գզուկաթիբին ցեհասպանության 100-երորդ տարեթարցին ունին այլաբես խորհրդանշական իմաստ, պիտի մարմնավորեն հայ երիտասարդության միացյալ գեցվածքը, գհիշեմ ու գբահանչեմ նշանախոսին հանցնարությամբ եւ հայրենիք ըսպյուրք միասնության մարմնավորումով։ Ավարդին ներկաները երգեցին մեր հայրենիքը։ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հուշագոթողին առջև սկսած արարողությունը ճահի փոխադրութենեն յետ շարունակվեցավ Հայաստանի հյուբադոսարանին մեջ, ուր եւս արդասանվեցան ողջույնի խոսքեր։ Հոմի արևմտյան միացյալ նահանգներու ընտանիքը 5-7-16 հուլիսին գադարեց բացումը իր շրջանային 95-րդ ժողովին մասնակցությամբ միության գետրոնական շրջանային մասնաճյուղերու վարչությանց ներկայացուցիչներուն եւ ընդրյալ պատգամավորներուն։ Դարեկան հերթականությամբ գումարվող ժողովը այս նստաշրջանին կգադարե դարված աշխատանքին քնահատականն ու կծրագրե հաջորդ փուլը։ Իբրև առաջնորդ Սրբազան հոր ներկայացուցիչը Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ Դերբոգոս Քահանա Բալթայան աղոթքով գադարեց նիստին բացումը եւ փոխանցեց առաջնորդ Սրբազանին օրդնության ու քնահատանքի խոսքը։ Անվերարավ հոմի ժողովրդանվեր ու հայրենաշեն կորձունեությունը, որ այս ափերուն զգիսպ առած է 95 տարիներ առաջ, գանք արավ այն իրողության արչև, որ այս տարվան ժողովը գզուկաթիբի ցեղասպանության 100-ամյակին, որ հայ գյանքի բոլոր անդամներուն պես մեր ժողովրդին հարցերուն ու թադին հետապնդման աշխատանքին մեջ ներգրաված է նաև Հոմը անհաջողություն մաղթեց ժողովին ու ընդհանրապես հոմի աշխատանքներուն։ Մեծիդան ընգիլիգիո Կաթողիկոսության դերեկատվական բաժանմունքեն քաղած ենք հետևյալ դերեկությունները։ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Վեհապար Հայրապետին օրդնությամբ եւ դնորինումով Գիրագի 12 հուլիսին Սուրբ եւ Ամահ Պադարակի ընթացքին Մեծիդան ընգիլիգիո Կաթողիկոսության միապանության 13 ափեղաներ Հոգեշնոր դեր Արդակ ափեղա Արաբյան, Հոգեշնոր դեր Վարդան ափեղա Թաշճյան, Հոգեշնոր դեր Հրանտ ափեղա Թահանյան, Հոգեշնոր դեր Շնորք ափեղա Աշկյան, Հոգեշնոր դեր Բողոս ափեղա Թինգջյան, Հոգեշնոր դեր Բողոս ափեղա Մանվելյան, Հոգեշնոր դեր Հովաննես ափեղա Սաղդջյան, Հոգեշնոր դեր Դաջատ ափեղա Աշկյան, Հոգեշնոր դեր Նշան ափեղա Լախոյան, Հոգեշնոր դեր Բարույր ափեղա Շերնեզյան, Հոգեշնոր դեր Քարեկին ափեղա Շխրդմյան, Հոգեշնոր դեր Սմբատ ափեղա Սաբունջյան եւ Հոգեշնոր դեր Զարեհ ափեղա Սարգսյան ըստացան վարդապետական իշխանության 4 աստիճանները։ Բադարակի ընթացքին դերունական աղոթքեն առաջ Ցերնատրիչ Սրբազանը ադրբատագանի հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր դեր Գրիգոր եպիսկոպոս Չիֆչյան
Խարդավիլագին մայր դաջարի լուսարարաբետ Քերաբադիվ դեր Սիփան Զայրաքյան վարդապետ Քեչեջյանի միջնորդությամբ կատարեց ընձայալ ապեղաներուն հավատքի քննությունը։ Անոնք նզովեցին բոլոր աղանդավորները ու անոնց ուսուցումները և հաստատեցին իրենց հավատարմությունը ուղափառ թավանանքին ու անոր չադակով բոլոր հայրաբետներու ուսուցումներուն։ Այնուհետև ծերնատրիչ Սրբազանը շնորեց Սուրբ Գրիգոր Դատևացին կողմէ սահմանված վարդապետութեան մասնաւոր իշխանութեան 4 աստիճանները եւ հանձնեց վարդապետական քավազանը։ Քարոզի ընթացքին Սրբազան հայրը անդրադարձավ վարդապետական աստիճանի պաշտոններուն եւ կարեւորութեան մեր եկեղեցիեն ներս, շեշտելով, որ մեր հավատացյալ ժողովուրդը աներգյուղ քարոզիչներուն ակնկալիքը ունի, որովհետև այսօրվան աշխարը մեկ կողմէ թեպի գրոնական շփոթություն եւ ծայրահեղություն եւ մյուս կողմէ թեպի մշակույթներու միացուլու մի կահավեճ ընթացող աշխար է եւ այս իրարանցումի մեջ բնականաբար քրիստոնյա ժողովուրդները եւ քրիստոնեական եկեղեցին դակնաբի գմատնվին։ Հետևաբար ամեն բանի առաջ քրիստոնեական եկեղեցին իր դակնաբեն թուրս բերելու համար ճշմարիտ քարոզիչներու գարիքը ունի։ Պադարակեն յետք վեհապար հայրապետը վեհարանի քրասենյագին մեջ ընդունեց հայ եկեղեցվո նոր ծերնատրված վարդապետները Գրիգոր Սրբազանին և Սեփա Ծայրաքույն վարդապետին գլխավորությամբ և իր օրդնությունը տվավ անոնց։ Նշենք, որ օրմը առաջ շաբաթ 11 հուլիսին Բիքվայայի Սուրբ Աստվածածին վանքին մեջ ապեղաները ներկայացուցին իրենց ավարտաճարերը։ Հանդիսության նախակահեց վեհապար հայրապետը ներկային միապան հայրեր և թբրևանքի ուսանողները։ Ավարդին նորին սրբությունը քնահադեց տարված աշխատանքը և իր նկատողություններն ու թելադրությունները փոխանցեց, որպեսի միապաններ կատարելակորձեն իրենց աշխատասիրությունները, ինչպես նաև նոր ուսումնասիրություններու լծվին, հիշեցնելով, որ մտավորական աշխատանքը անբաժան մասն է Գիլիգիո Սուրբ Աթորի առաքելության։ Նշելով, որ ավարտաճարերուն նյութերը առավելապար արխիվային բնույթ ունին, վեհապար հայրապետը մեր արխիվները որակեց պատմության հանք, որոնց ուսումնասիրությունը լույս կսփռե մեր կաթողիկոսության առաքելության և թերագատարության, հատկապես հայոց ցեղասպանութենեն յետք ծիրության թարցած մեր ժողովրդի հոգևոր ու գրթական կյանքի կազմավորման և քաղտականության պատճառով նոր ստեղծված քաղուտներու ձևավորման վրա։ Շաբաթ 11 հուլիսի երեկոյան Բիքվայայի Սուրբ Աստվածածին վանքի վեհարանին մեջ հանդիպում մտեղի ունեցավ Արամ առաջին կաթողիկոսին և Ասորի համայնքի Ինքնադիոս Աֆրամ II պատրիարքին միջև։ Վեհապար հայրապետին կողքին ներկային միապան հայրեր, իսկ պատրիարքին կընկերանային Ասորի հոգևոր հայրեր Բեյրութեն և Դամասկոսեն։ Կարևորությամբ շեշտվեցավ հայ և ասորի եկեղեցիներուն գործակցության նոր թափտալու հրամայականը, թե միջին արևելքի և թե ըսպյուրքի քաղուտներեն ներս։ Շեշտվեցավ հայոց ցեղասպանության հարյուրամյակին հատուկ կարևորություն ընձայելու անհրաժեշտությունը։ Աֆրամ II պատրիարքը շնորհակալություն հայտնեց վեհապար հայրապետին Ասորի ժողովրդի ցեղասպանության հարյուրամյակին նվիրված բացման հանդիսության իր ներկայության ու պատգամին համար։ Ան նաև հայտնեց, որ ինք հաջորդ օրը ստիպված է ճամփորդելու թեպի Միացյալ Նահանգներ, հետևաբար շաբաթավերջի միրոնորդնենքի արարողության և այլ ծերնարներուն զինք պիտի ներկայացնե Ասորի եկեղեցվո եպիսկոպոսները փաղկացած պատվիրագությունը։ Վեհապար հայրապետը Անտիլիասի վեհարանի իր քրասենյագին մեջ նաև ընդունեց այցելությունը Բելգիկայի տարբեր համայնքները ներկայացնող պատվիրագությամբ գլխավորությամբ Շարլ Կլեման Բոնիֆաս եպիսկոպոսին։ Պատվիրագության գլխավոր նպատակն էր մոդեն ծանոթանալ Լիբանանի քրիստոնյա համայնքներուն։ Վեհապար հայրապետը լայն տեղեկություններ տվավ ընդհանրապես հայ եկեղեցվո կյանքին ու առաքելության և հատկապես հայոց ցեղասպանության հարյուրամյակին մասին։ Բոնիֆաս եպիսկոպոսը մոդեն ծանոթը լալով հայոց ցեղասպանության նորին սրբության փոխանցեց այս մասին իր գրած հոդվածները և տված դասախոսությունները։
պատվիրագությունը իր զորակցությունը հայտնեց միջին արևելքեն ներս քրիստոնեական ներկայության։ Վեհապար Հայրաբեդը կարևորությամբ շեշտեց Եվրոպայի և միջին արևելքի քրիստոնյա եկեղեցիներուն միջև գործակցությունը ավելի ծավալելու հրամայականը։ Անցյալ շաբաթ Վեհապար Հայրաբեդը ընդունեց այցելությունը Հայասեր որբախնամ և Ղազիրի որբանոցի դնորեն Փապա Քունցլերի թորնիկին Դիգին Իդա Ալլամեդինի, որոնք ընկերանային իր երկու որդիները։ Ներկային թրջնոցփույնի խնամակալության ադենաբեդ Սետա Խդշյան և թանգարանի արխիվներու հավաքարար Գարո Դերունյանը։ Դեսակցության ընթացքին անդրադարձ կատարվեցավ Փապա Քունցլերի գյանքին, որբերու խնամադարական աշխատանքներուն, կազմագերպած զանազան ծրագիրներուն, քորքագործության գործարանին, այրիներու համար ստեղծած հաստատության, աղջիկներու համար բացած ցերակորձի գործարանին և Ազունիեի թոքախտանոցի հիմնադրության։ Հայտնենք, որ Փապա Քունցլեր խնամած է ավելի քան 8000 որբեր ու հայր դարձած է անոնց այդ պատճառով ալ կոչված է Փապա։ Վեհապար Հայրաբեդը հյուրերուն հայտնեց, թե ինք անցամբ ներկա պիտի գտնվի հոկտեմբեր ամսվան ընթացքին Զվիցերիո մեջ Արմենոֆասի կողմէ կազմագերպվելիք հայոց ցեղասպանության հարյուրամյակի արթիվ Փապա Քունցլերին նվիրված հատուկ հանդիսության։ Արձարձվեցավ Փապա Քունցլերի քերեսմանը վերանորոգելու հարցը և արժևորելու անոր դեղն ու թերը հայոց ցեղասպանության ժողովրած որբերու բրգարար գործին մեջ։ Հյուրերը մեկնեցան Ղազիր այցելելու պատմական որբանոցը և Ժիպելի հայոց ցեղասպանության որբերու նորագարույց թանգարանը։ Սիրելիներ, մեր հայտակրի վերջին բաժինով բահմը փոխադրվինք մեր մանուկ և բադանի աշակերտներու աշխարը և հետևինք Orange County-ի Արի Գիրագոս Մինասյան ազգային վարժարանի և Ռիչարդ Թյուֆենկյան ազգային մանգամսուր մանգաբարդեզի ամավերջին հանդեսներեն քաղված բաժիններու։ Oh.
Սիրելիներ, այսօրվա մեր հայդակիրը գավարդենք Բողոս Արաքյալի առաջին Թեսաղոնիկեցիներուն ուղված նամակի 5-րդ գլուխի 14-րդ համարով, որ գսե. Խրադեցեք անգարկությամբ աբրողները, հուսադրեցեք վհատածները, պաշտպան եղեք տգարներուն և համբերատար եղեք բոլորին հանդեպ. Սիրելիներ, ցեզի գմախտենք փարիկներով լեցուն շաբաթը, Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում. Ցտեսություն.